Այս վեցը, որ Չինաստանից ենք ստացել, երեք արծաթը մեր Ռոզեի, Իսաքաղցերի եւ Արենի Diamond գինու համար։ Հայկական արտադրության գինիները Չինաստանում, մայրաքաղաք Պեկինում ասիական գինուն նվիրված կոնֆերանս մրցույթում Հայաստանը ներկայացնող Golden Grape Armas ընկերությունը արժանացել է բարձրագույն պարգևների։ Ներկայացված 700 անուն գինիների շարքում Armas-ի գինիները լավագույնների մեջ են։ Այս մրցանակները մենք արժանացել ենք մեր առաջին եւ երկրորդ վերքավակից։ Նույնիսկ բնության կողմից գնալու ենք միայն դեպի առաջ։ Գինի արտադրող ասիական ընկերություններն առաջին անգամ նույն հարթակում ներկայանալու, իրենց փորձը տարածելու եւ մրցելու հնարավորություն էին ստացել։ Վիկտորիա Ասլանյանը Չինաստանում Golden Grape Armas-ը ներկայացրել է որպես հաջողված բիզնեսի օրինակ։ Մեր համար շատ կարևոր է, որ մենք իրենց պատմենք եւ location չենք, ինչ որտեղ մեր ավանդույթների մասին, լինելով առաջին գինեգործները եւ նույնիսկ առաջին այգեգործները։ Տարբեր երկրների գինիներին իրենց գնահատականներն են տվել հայտնի փորձ գետներ Օլիվիեր Բուշը Ֆրանսիայից, Սոնալ Հոլանդը Հնդկաստանից, Ռոբերտ Ժոզեֆը Մեծ Բրիտանիայից, Անետ Սկարֆը Սինգապուրից։ Արմասն ակտիվ է նաև ቱրիզմի զարգացման ոլորտում։ Ամեն հյուրերը, որ ունենք, միշտ այստեղ ուարգում ենք, որ իրենք հիանան մեր երկիրի վրա, հյուրընկալությունի վրա։ Ընկերությունն ընդլայնել է իր արտաման շուկաները, հայկական գինիները հասցնելով նաև Բելգիա, Գերմանիա, Լիտվա, ԱՄՆ, Կանադա, Ճապոնիա, Չինաստան։ Նաիրի Մուրադյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։